Ձեզ իրավունք TV դաղավարում հյուրընկալել ենք Մադացյան հոկեբանական կենտրոնի ղեկավար հայտնի հոկեբան Միհրդատ Մադացյանի, շնորհակալություն պարոն Մադացյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մադացյան, ուղիղ 1 տարի առաջ այսօր Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց։ Մի փոքր հետ հայացքա նետելով, ինչ ունենք այն օրերին եւ ինչ ունենք այսօր ձեր գնահատմամբ։ Այսպես կարող ենք գնահատել, իրականում մի տարի առաջ հեղա շրջումը կամ իշխանապողությունը, որը տեղի ունեցավ, երևի թե տրամաբանական հիմքեր ուներ, որտեղ նախկին կառավարությունում որոշակի լճացման երևույթներ կային, որոշակի ուղղակի ոնց որ բոլոր իշխանապողությունները մենք էլ արեցինք դա հապճեպ, եւ այդ պահի տակ ինչ որ հա եղած լիդերների շնորհիվ միգուցե ինչ որ մի բան նենց չեղա, միգուցե հա որոշ բաներ պիտի լիներ, բայց ամեն դեպքում իշխանապողությունը չլինել չէր կարող, ասենց ասեմ, տրամաբանությունը որ պիտի լիներ։ Ինչ հերաբերում է մնացածին, ապա մենք մի տարի ունենք իշխանապողված Հայաստան, որտեղ մենք հետս հետը արձանագրում ենք հետընթաց շարժում, այսպես ասեմ։ То есть այս դեպքում էլ հա ասպա մինչև չգանորը չես իմանա հնի գինը, հա, այսպես ասեմ։ То есть այս դեպքում էլ մենք փորձում ենք հասկանալ, որ դունից կը լճացած շրջանում մենք ավելի ապահով բարեկեցիկ աշխարհում ենք ապրում, քան հիմա, երբ որ հա կարծես թե բոլոր զլմաներով գոռում են, որ արդարություն եւ այլև այլես գաղափարների մասին։ Չեմ կարող, չեմ էլ ուզում այս պահին գնահատականներ տալ հենց պատմական արդեն փաստերին, հա, որը որ տեղի ա ունեցել, որտեղ ամենաանշնորհակալ բանն է, դա արդեն տեղի ունեցած փաստերին որոշակի գնահատականներ տալ։ Ավելի հետաքրքիր կլինի նայել, թե ինչ կլինի ապագայում ու հասկանալ, թե ոնց ենք մենք ապագայում խնդիրը լուծելու, որտեղ այս պահին ալտերնատիվաներ չկա ու մենք ունենք մի իրավիճակ, իսկ հոգեբանությունում կա կանոն, երբ որ մարդը ընկնում է մի իրավիճակի մեջ, ինքը ընկնում է դեպրեսիայի մեջ, սա տոպիկային իրավիճակն է, եւ այսօր վստահ կարելի է ասել, որ մենք հասկովի գտնվում ենք քաղաքական առումով դեպրեսիվ իրավիճակի մեջ։ Պարոն Մարացյան, էֆորիայի բարձր մակարդակ կար, հա, ուղիղ 1 տարի առաջ այս օրերին, հիմա այն մարել է ցես, ուր եք հասել։ Էֆորիան բնականաբար մարում է, ու դրա վառ ապացույցնա դա ապացույցնա դառնում, որ ռեյտինգային մենք լուրջ փոփոխություններ ունենք, եւ ժողովրդի նո հասուն մասան արդեն դեպի ադեկվատության դաշտը ավելի շատ գալիս, որովհետեւ էֆորիան մարեց առաջի հերթին վարչապետի մոտ, հա, եթե դուք նկատեք, հեղափոխության շրջանում արված նրա արտահայտությունները բոլոր էֆորիկ էին, որոնք հատարհարդ ինքը սկսեց հերկել էֆորիան մարելու հետ մեկտեղ, ստապ գնահատականը, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները դա բավականին լուրջ խնդիր է, մենք պետք է դա երկարատև եւ այլև այլ, սա ստապ Նիկոլ Փաշինյանի գնահատականն է, իսկ եթե մենք հետ տանք ժամանակը ու կան կամցած տարի այս ժամանակի, մենք կլսենք շատ ուրիշ խոսքեր, որը ասված Նիկոլ Փաշինյանի կողմից էֆորիայի տակ, այս վառ էֆորիայի եւ ստապության դաշտի խնդիր։ Ստապության դաշտում համոզված եմ, որ Փաշինյանը ինքն էլ հասկանում է, որ մենք բավականին բարդ իրավիճակի մեջ ենք, եւ ես չգիտեմ անձնական շահերից, թե փառքից, որտեղ հոգեբանության մեջ մի ուրիշ կոմպոնենտ է, կա գիտեք, մարդու ձգտումների վերին շեմը դա փառքն է։ Դες մենք կարող ենք ինչ-որ շրջանում ունենալ գումար եւ այլեւ այլ, բայց այն վերին շեմը, ահա, էգոյի բարձացման, սա փառքն է, որ այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանը ունի ու չի ժխտում, տեսեք, ամենտեղ նստելով ինքը թավշյա հեղափոխություն ասածը ներկայացնում է որպես արժեք, որ ամբողջ աշխարհում պիտի ընդունվի։ Եթե էլի եմ ասում, մենք մեր ռակուրսից նայենք, կհասկանանք, որ մենք աշխարհը անկալում ենք մեր էգոյի աչքերով, մեր երեխային սիրում ենք, որտեղ դա մեր երեխան է, մեր ծնողներին սիրում ենք, որտեղ դա մեր ծնողն է,
ու բնականաբար ալտրուիզմ ասածը գոյություն չունի, ավելի ճիշտ ունի, ուղղակի դասվում է որպես փիլիսոփայական կոնցեպտ էգոիզմի բարձրագույն աստիճան, այսինքն էգոիզմի բարձրագույն աստիճանը նայենք ներկայացնում ենք մեր էգոյի առարկները որպես ալտրուիստական առարկներ, հա, այսպես ասեմ, ու այս պահին ներկայացնել թարշի հեղափոխություն, հա, որպես միակ անկրկնելի եւ այլ բաներ, սա սեփական էգոյի մեծացնելու խնդիր կա։ Այսինքն մենք փառքը վայելեցինք Հայաստանի շրջանակներում, մենք փառքը վայելեցինք Սփյուռքի շրջանակներում, դա մեզ հերիք չէր։ Մենք գնացինք Շահրազդաուրի թաղման, այնտեղ փորձեցինք այդ փառքը վայելել, որտեղ Նիսուրազնի տեղ, Անկապ տեղ, հա, թաղման տեղը մենք սկսեցինք խոսել թավշայի հեղափոխությունից եւ այլ բաներից։ Մենք Եվրոխորհրդում ելույթ ունեցանք, փորձեցինք այդ փարկը վայելել եւ այլն, ու հիմա ադեկվատ պատասխան ենք ստանում, որովհետեւ այդ թավշյա հեղափոխությունը աշխարհում ոչ մեկի հետաքրքիր չի, հա, ոչ մեկը այդ մեծությամբ այդ բանով հասկացած չգնահատեց, բնականաբար հետեւաբար եւ անձը չգնահատվեց այդ փարկով, հասկացած, չդարավ Չե Գևարա, չդարավ հասկացած Ֆիդել Կաստրո կամ մի ուրիշ մեծություն, որ աշխարհով մեկ իրոք, հա, ինչ որ մի հատ բանալեց, այտես այդ փարկի այդ մասը ունեցավ, այտես չունեցավ մեր հեղափոխական ընկերը չունեցավ Չե Գևարայի չափ փարկ, այսպես ասեմ, ու բնականաբար կամաց-կամաց պիտի գա ադեկվատության դաշտ։ Ավելին ասեմ, Հայաստանի բնակության մի մասը ի սկզբանե այդ փարկը չհատկացրեց իրեն, այնուհետև մասնելով որ կիսատ-պրատ հատկացրել է կամաց ադեկվատության դաշտ գալով արդեն հումորով նայում այդ թավշյա-մավշյա բարերին եւ մնացած բոլոր բաներին, կամաց-կամաց այդ փարկի աստիճանը սկսում է իջնելու։ Պարոն Մագաթյան, Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ մենակ չէր, կար իր թիմը, որոնք դուխով գլխարկը, հա, դարձել էր այս իշխանապողության սիմվոլը, ի վերջո այդ հոգեպես բինտ տղելքի գլխարկի տակ ինչ կար։ Նիկոլ Փաշինյան մին խնդիրներից մեկը հեն էր, որ ինքը թիմը իր հավաքեց մարդկային ռեսուրսները ոչ ճիշտ գնահատելու։ Այսինքն ինքը երևի ստիպված էր, երևի իրավիճակները այդպեսին, բայց ինքը թիմը հավաքեց բոլոր դիմողներին, այսպես ասեմ, հա, որտեղ բոլոր դիմողները մտան պարոն Փաշինյանի թիմի մեջ, եւ վերջում երբ որ անհրաժեշտ եղավ իրոք գործանել, այլ ոչ թե գործ գրել, պարզվեց, որ այդ թիմում այնքան էլ աշխատող մարդիկ չկա, հատուկ այդ մարդիկ կան, ում վրա կարելի է հենվել, իսկ ես վստահ եմ այսօր նույնիսկ այդ հատուկ այդ մարդիկ չկան, ում վրա պարոն Փաշինյանը կարծում եմ, որ ինքն իրեն կարող է հենվի, այսպես ասեմ, որտեվ երևի թե էլի ադեկվատության դաշտ ենք եկել, որտեվ Արայիկ Հարությունյանի նշանակել կրթության նախարարը, սա ադեկվատության ոչ մի բաների մեջ, շրջանակների մեջ չէր տեղավորվում, հա, ուղղակի դիրեկտիվ որոշումներ էին ընդունում, որոնք որտեղ են ունեցան, այս փուլում տեղ են ունենում ինչ որ ուրիշ մակրումներ, հա, մենք տեսնում ենք փոխնախարարի ձերբակալություն, հա, Դավիթ Սանարասյանի հետ կապված խնդիրներ եւ այլն, բայց մենք պիտի կարողանանք գոնե կարճատև հիշողություն ունենալ եւ հիշել նույն Դավիթ Սանասարյանի հրապարակային արտահայտումները, ասենք համալսարանի ռեկտորի վրա մասով, հա, երբ որ դեր քրեական գործը հարուցված էլ չէր, էլ չեմ ասում դատարանի որոշում չկար, բայց մեղադրականները կային, հա, չէ, մենք հետո ունեցանք այդ հանձնաժողովին դիմում եւ այլ զրկացություն եւ նմանատիպ այլ որոշումներ, երբ որ ի սկզբանե ինչ էր ձերբակալությունը կամ ձերբակալության ընթացքում ասվում էր կաշառակերության մասին, խախտվելով ամերության կանխավարկածը, ճիշտ եմ ասում, թե ինչ, այս էլ եք էֆորիա երկրորդ փուլն էր եսի, երբ որ գիտեք հետաքրքիր բան է տեղ ունենում, ես փորձեմ էլի որպես հոգեբան, հա, այսօր ներկանալ, որտեղ անցած մեր հանդիպման ժամանակ ես մի քիչ բան էմոցիոնալ որպես խաղացի ավելի շատ տեսեք ինչ է տեղ ունենում, պարոն Փաշինյանը իրոք անում է հետաքրքիր բան, հեղափոխություն, հետը հավաքվում է թիմը ու հաղթում, հաղթելուց հետո այդ շուրջը կանգնած բոլորը մտածում են, իսկ ինչի ոչ ես, իսկ ինչով եմ ես պակաս Նիկոլ Փաշինյանից։ Սկսում ենք հիշել 10 տարի առաջ սրճարանում ով հաշիվ փակել, ես չգիտեմ ինչ արելով, ոնց հա ապրել, ինչ հա կրթություն ունի եւ այլ բաներ, ու մեր եսերը սկսում են բախվել։
Բախվում են բոլորիս եսերը, բախվում է առողջապահության նախարարի եւ վերահսկողության պետի եսերը իրար, հասկացա, թե թիմային մոտեցումը այլևս սկսում է չաշխատել։ Մենք հեղափոխականների ներսում մի նոր հեղափոխություն է։ Դա չի կարող չլինել։ Սա կամայական հեղափոխությունից հետո մենք բաժանում ենք ֆրակցիաների։ Ու այդ ֆրակցիաները միշտ լինում են, ու միշտ լինում են տրոցկիներ, ծախ թեվը, որ հետո դառնում են հաղապողության դավաճաններ, չէ՞, Լենինի հաղապողության ժամանակն է, չէ՞, որ տրոցկին իրանց հետ չէր, բայց հետո միշտ լինում են ազգի դավաճաններ իրանց մեջից արդեն, հա, մենք սկսում ենք իրանց գնդակահարել եւ այլ եւ այլ եւ այլ բան։ Սա էլ է անխուսափելի բան, որտեղ էլ եմ ասում, ստեղ էլի գալիս է Փարքին ձգտման այդ եսի խնդիրը, հա, տեսեք, Վանեցյանը մի փոքր դառնում ավելի պոպուլյար, հասկացար, սա լուրը ամեն ինչը կատարում, Վանեցյանի եսը ժողովրդի համար դառնում ավելի կարևոր, քան Նիկոլ Փաշինյանինը, հա, օրինակ եմ ասում, ու ստեղ պետք է այդ եսի սուբորդինացիան պահել, Դավիթ Սամասարյանը իրա եսով փորձում է Վանեցյանի եսի հետ մրցակցության մեջ մտնել, ու դա ակնհայտ է, բոլորս ենք տեսնում դա, հա, եւ այլ ու այլ, Արսեն Թորոսյանը ուրիշ ճանապարհ բռնել ու իրա եսով փորձում է այլի բարձանալ, հասնել Նիկոլ, այստեղ դրված է մի հատ պլան կա, Փաշինյանի պլան կա, եւ մնացած բոլորի ձգտումը դեպի սա, ու այս ձգտումը հրահրում եւ ավելի ազարտնի է դարձնում, ժամանակ առ ժամանակ արված արտահայտությունները նույն ազգային ժողովում կամ դրսում, հա, քաղաքական գործիչների կողմից, որ դուք ոչ մեկ եք, Փաշինյանն է մենակ, ու դուք բոլորը դիր այդ եք զգացել, սա է ստիպում այդ բարդությունները ունենալով ձգտել դեպի հարավել իրավիճակներին, հա, որտեղ իրականում են ինչ որ տեղի ունենում, այսօր այս վազվզոցն է, այսպես ասեմ։ Մարմադացյան, դուք մի իրավիճակ ներկայացրեք, որտեղ քաղաքացին ըստեյության չկար, ինչ դեր է վերապահված այս իրավիճակում քաղաքացում։ Գիտեք, մի ֆանտաստիկ բան ասեմ, դեռևս հին Հռոմից տրված դեմոկրատիա գաղափարը ինքը իրանով արդեն սինա իրացևի մեջ, եւ դրա վառ ապացույցը հենց աստվածաշնչյան դեմոկրատ Քրիստոսին խաչելու գաղափարն է, որտեղ Քրիստոսին խաչեցին շատ դեմոկրատ, բարովային էլ հարթարացրեցին, շատ դեմոկրատ, ժողովրդը խաչեց, ժողովրդն էլ հարթարացրեց, հասկացա՞ր, եւ նույնիսկ ասենք կաչի, ասենք Գուգակովը բանավորում են, նույնիսկ հարթարացնում են ինչ-որտեղ Պիղատոսին, հասկացա՞ր, որովհետեւ հասկանում են, որ ժողովրդի դեմ, ինքը այնքան էլ չեր ուզում, ժողովուրդ, միգուցե դա այդպես էլ եղել է, չգիտեմ, բայց կա աշխարհում ընդունված մերիտոկրատիայի գաղափարը, որը ես համարում եմ շատ օբյեկտիվ եւ դատողական։ Քաղաքացին շատ ընդհանուր գաղափար է, ում եք համարում քաղաքացի։ Եթե մենք համարում ենք գիտությունների ակադեմիայի լիդավանդամին քաղաքացի, այդ դեպքում ես քաղաքացի կոչվելու իրավունք չունեմ, որտեվ ես շատ ինտելեկտուալ ցածր եմ գտնվում այդ մարդուց, հա, եւ չեմ կարող իր չափ երկար մտածել, խորը մտածել, լավ մտածել եւ հա ինչ որ որոշումներ ընդունել, հա, բայց իմ մասով ասեմ, որ հանկարծ որևէ մեկը չնեղանա, հա, բնականաբար գործունեությունը ինչ որ դաս, հիմա եկեք հասկանանք, որ քաղաքացու մասին ենք խոսում, խոսում ենք այն տաքսո վարորդի, որը որ այս օրերին իմ աշխատողներից մեկին աշխատանքի բերելուց 3 անգամ շատ գումար էր վերցրել ու ասել էր այսօրվանից մենք ենք ասում, թե ինչքան պետք է վճարեք, սա էլ չէ քաղաքացից ըստ դեմոկրատիայի սկզբունքների։ Խոսում ենք այն քաղաքացու մասին, որ իր մորը այս վերջերս, հա, սպանեց, չէ՞, կամ չգիտեմ ինչ որ մեկի հայլին գողացավ, սրանք էլ են, չէ՞, քաղաքացի, ժողովուրդ ջան։ Հիմա մենք ո՞ր քաղաքացու մասին ենք խոսում, սա շատ կարևոր է։ Խոսում ենք մեր հոգևորական քաղաքացու մասին, սա էլ է քաղաքացի, ճիշտ եմ ասում, թե չէ։ Թե խոսում ենք երեք չառաջ օրը հրապարակում մարիխուանայի ագիտացիա անող քաղաքացիների մասին, ու ոստիկան քաղաքացին մտածել խնդրում էր, որպեսի գոնե այնպես անեմ, որ երիտասարդները այդ դրան, հա, այդքան էլ չէ, պարզվեց, որ կազմակերպիչներից մեկը իշխանական խմբակցության պատգամավորի հարազատ եղբայրն է, դրա համար այդ ընդհանուր բառը, որ ասում եք, իմ համար անընդունելի քաղաքացի որպես սուբյեկտ, ով որ պիտի հասկացար ինչ որ հարց լուծի, հասկացար, հա, քաղաքացի որպես սուբյեկտ, որը ով ունի իրավունքներ, ես դա ընդունում եմ, որտեվ ես համարում եմ, որ ես էլ ազգային ժողովում էլ եմ, մյուստը նույն իրավունքներ ես երկրի համար, նույնպես հարկեր պիտի վճարենք, նույնպես պիտի հասկացանք, չէ, իրավունքների մասով, հա,
Բայց որոշում ընդունելու մասով ես այդպես չեմ համարում. Որտեւ եթե խոսում ենք քաղաքացիներից, ապա այն որոշումները, որ այսօր ընդունում է ազգային ժողովում, կամ ասենք նույն քաղաքացու օրը, ես իմ շրջապատում մարդ չեմ ճանաչում, ով կողմ է այդ որոշմանը։ Այդ դեպքում որոշումը ո՞նց է որ քաղաքացիների ընդունածն է։ Դեպի մենք դառնում ենք քաղաքացիներ ասելով, մենք ընդունում ենք մի հատ մետամակարդակ, որի անունից մենք ինչ ասես կարող ենք ասել, ինչ ասես կարող ենք ստել, որտեղ ես ավելի քան համաձայն եմ, համամիտ եմ, համոզված եմ ներողություն, որ եթե հիմա մենք ռեֆերենդում անենք, ոնց որ խոսք է տվել Էյֆորիկ Նիկոլ Փաշինյանը, ու հարցնենք արդյոք 120 քանի միլիոն պիտի ծախսվի այդ օրվա համար, հասկացար, համոզված եմ, որ ազգի մեծ մասը այդ գումարին ավելի ուրիշ դրամաբանությամբ ծախսեր տեղ կգտնի։ Համոզված եմ։ Ծերերին, չգիտեմ, փողոցներ սարքելուն, երեխաներին, հազար տեղ ունենք էլ ծախսելու։ Բայց ներկայացվում է սա որպես քաղաքացիների որոշում, քաղաքացիների համար։ Ես չեմ ուզում դա, ես չեմ տոնելու այդ օրը, դա իմ համար տոն չի։ Չեմ ընդունում ես այդ տոնը, որովհետև ես համարում եմ, որ ճիշտ երկրում ամեն օր քաղաքացու օրը, ամեն ասոր ես դա արտանում ուրախ եմ, որ ես ապրում եմ այս երկրում, ու դա իմ համար տոն պետք է լինեմ քաղաքացու։ Ոնց որ ամեն ասոր ես դի սիրեմ իմ կնոջը ոչ թե միայն մարտի 8-ին։ Պարոն Մարտացյան, այս իշխանությունը եկավ 3 կարգախոսով, հա, Երջանիկան հատ, Հոգատար հանրություն, Հզոր պետություն։ Այս կարգախոսները որքանով են 1 տարի անց արդարացվել։ Ոչ մեկ է, էլի Էյֆորի կարգախոսների մասին ենք խոսում։ Ես դեռևս այն ժամանակ, երբ որ ընտրություններից առաջ կարգախոսը ընտրվեց, մի առիթով Արայի ելույթի ժամանակ ասել եմ, որ սա ոչ adekvat կարգախոս է։ Անկախ նրանից, թե որ կուսակցությունն է սա տվել, հանրապետականը կտար, թե իբբշե Ֆրանսիայի հանրապետականը կտար, ես կասեմ, սա ոչ adekvat կարգախոս է։ Ինչո՞ւ։ Որովհետև Երջանիկ անհատ ասածը, երջանկությունը այնքան ինտիմ գաղափար է, որ էլ ասելու չի, ու ոչ մի կուսակցություն չի կարող խոսալ իմ երջանկությունից, ու չի էլ կարող հիմնավորել այդ երջանկությունը եւ այլ բաներ։ Դեպի երջանկությունը ոչ թե կապված է հարկերի, շտապօգության մեքենաների, աշխատած գումարի հետ, բոլորովին։ Իմիջայլոց երջանկության ամենաբարձր ցուցանիշները ունեն Աֆրիկյան երրորդ երկրները, եւ ամենացածր ցուցանիշները սկանդինավյան ամենահարուստ երկրներում են։ Մարիխուանան օրինականացված է իրենց երկրում։ Ես չգիտեմ, ուզում եմ ասեմ, որ չէ, իրոք, որովհետեւ երջանկությունը բարեկեցության հետ, սոցիալական ապահովության հետ ոչ մի կապ չունի։ Եվ այն, որ Միացյալ Ազգերի կազմակերպությունը երջանկության նորմա տվե մի հատ, որը բացառապես թվային հաշվարկելի է, կարծում եմ, սա մարդու անձը ստորացնող մեծություն է։ Եվ Նիկոլ Փաշինյանը չլինի ով ուզումա լինի, ով է ինքը, որ իմ երջանկությունը ինքը կարողանա ապահովի։ Սա համար մեկ խնդիր է, սա վիրավորական է ինձ համար, կապ չունի ով է անտեղ, Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, թե Շարլ դե Գոլը, ոչ մի կապ չունի։ Չկա տես մարդով, որ իմ երջանկությունը կարա ապահովի, մի հատ էլ ինձ հետ, դա ինձ վիրավորում է, որտեղ բաներ կան, դա իմն է, էլի։ Հասկանում եք, դա իմ ինտիմն է, չի կարելի կպնել, հա։ Մյուսը հզոր երկիր, հա, որտեղ ասում են ես հզոր հոգատար հանրություն, հզոր հոգատար հանրություն, ասածը դե շատ հոգատար ենք հիմա, կանայք սկսել են այնպիսի հայհոյանքներ տալ իրար ու մեզ, որ ասելու չի, հոգատար հայհոյանքներ են սրան։ Հիշում եմ մեր ծնողներին, տատերին, հասկացար, հա, անհանդուրժականության այս խազը, որ մենք ունենք, սա իհարկե հոգատարությունից է գալի, մենք շատ հոգատար են դրա համար այդպես տեղ ունենում, ազգը բաժանվել է ինչ-որ մասի, մենք իրար ենք, հա, մորթում, Facebook-ում, սա հոգատարության երևի արտահայտում է, ասենց ասեմ, ես չեմ տեսնում այդտեղ հոգատարության ոչ մի տար, հասկացա, ես տեսնում եմ, հասկացա, ինչ-որ մի հատ իրավիճակ, որտեղ մարդիկ այսօր արդեն ասում են, ասել ենք ճիշտ է, ուրեմն ինչը վերջ ասելու ենք ճիշտ է, հասկացար, ու ագրեսիվ սկսում են, հա, կպնել են մյուսներից, իսկ ագրեսիվ կպնում են, որտեղ տեսնում են, որ չստացվեց, որտեղ տեսնում են, որ այդ իրանց արած հեղափոխությունը ֆիասկոյի է գնում, այլապես ագրեսիա չենք ունենում, ուժեղը ագրեսիվ չի լինում, ագրեսիվ լինում է թույլը, հասկացար, հիմա հեղափոխությունը արի հաղթելեք ուժը ձեր ձեռքն է, չէ՞, խեք ագրեսիվ։ Ինչի հիմա իմ խոսածածին պիտի անպայման գրվի հագարախապողական դիշոկա, ես որևէ մեկի չեմ վիրավորում, չէ, որտեվ ես ուժեղ եմ, ես խնդիր չունեմ, իսկ այն վիրավորողը թույլ է, ինքը պիտի վիրավորի, իսկ ուժեղ պետության մասին դե չեմ խոսի դեռևս, որովհետև այսօր ես ուժեղ պետություն հասողը էլի կապ չունի
այսօրվա կառավարության հետ այդքան, հա, որտեղ դերևս իներցիայով եւ սահմաններում եւ դիրքերում այսօր մարդիկ են, ում անկախ մեր քաղաքական դիրքորոշումից մենք այնտեղ ենք, անկախ մեր քաղաքական դիրքորոշումից մենք բոլորս ռեսուրս ենք դնում դրա համար, հասկացար, ու դա վերագրել որևէ մեկին չեմ ուսի։ Կրկին վերադառնալով, հա, 1 տարի առաջ տեղ ունեցած իրադարձությունին, պարոն Մադացյան, այն ժամանակ հոգեբանական ճնշում էր փորձում կիրառվել, չգիտեմ, նախկին պատգամավորների տան դիմաց սև պլակատներ փակցնելով, հա, զանգահարելով, ճնշումներ գործադրելով, արդյոք այդ սա կարելի է դիտարկել որպես հոգեբանական ճնշում տվյալ դեպքում։ Գիտեք, իրականում այս վերջերս Եվրոմիությունում մեր վարչապետը շատ գեղեցիկ ելույթ ունեցավ, նույնիսկ ձերքերը բարձրացնելով ցույց տվեց, թե ոնց է ինքը հեղափոխությունը արել։ Բայց այսօրվա կառավարությունը մի հետաքրքիր ստրատեգիա է իր համար որոշել, լրելու ստրատեգիա։ Երբ որ իրանք հանցանքներ են գործում, ու երբ որ իրանք մեղադրում, ես իրանք ուղակի լռում եմ։ Ու ժամանակի ընթացքում դա մաշվում է։ Անկախ դրանից, թե ինչ կուսակցության էին պատկանում իմ ընկերները, իմ ծանոթները եւ այլն, չէր կարելի մոտենալ երեխային ու ասել, չես ամաչում, որ դες մամա ունես։ Չէր կարելի մոտենալ այդ փուլը, մամ ասում են, հա, որ արվեց իմ շատ սիրված մարդկանց մեկի հանդեպ։ Ով իմ ինչ այլոց էս ինչքան ժամանակա դիրքերում, հա, գնում գալիս է, հա, օգնում է, անկախ դրանից, որ ինքը էս էլ ոչ մի կապ չունի ոչ կառավարության, ոչ իշխանության։ Տեսեք, անցանք բոլոր բարոյական ցենզերը։ Բոլոր, մենք ցեփ այո, լենտեր կապեցինք տարբեր մարդկանց, անկախ նրանից, սիրում եմ ես այդ մարդկանց, թե չեմ սիրում, հա, ես չի որ ես պաշտում եմ այդ մարդկանց, բայց չի կարելի նման բան անել ոչ մեկի հանդեպ։ Վաղը եթե Նիկոլ Փաշինյանի հանդեպ անեն, էլի ասելու եմ չի կարելի, կամ Դավիթ Սանասարյանի, կամ հասկացա, չգիտեմ, Արայիկ Հարությունյանի, հա։ Չեմ ասում, չի կարելի, ասես բան չի կարելի անել, սա անբարոյական։ Ես մենք արեցինք ոչ թե թավշա, ոնց են ասում, հեղափոխություն, հա, ոչ բռնի հեղափոխություն, չէ։ Մենք արեցինք անբարոյական ու բռնի հեղափոխություն։ Ուղղակի կանոնները ոչ թե ֆիզիկական բռնության կանոններ էին, այլ զուտ հոգեբանական բռնության կանոններ էին։ Այո, պարկացնել ասֆալտին եւ այլ եւ այլ, սա ղեկավարի սլենգ չի։ Սա խոսելու ոչ չի, կպարկացնեմ ասֆալտին։ Գիտեք ինչ, այդ ԱԱԾ-ն տվեքից տեսեք ես էլ ոնց եմ, ու ուզեմ պարկացնեմ ասֆալտին։ Արդեն ունենալով ուժ ասել պարկացնեմ ասֆալտին, հաթաթա տալ էլի։ Սա ուղղակի մի վախկոտ մարդու արարք է։ Պարզ չի, որ ով էլ նստի վարչապետ, ում էլ ենթարկվի ԱԱԾ-ն ու ներքին գործերի, հա, նախարարությունը, ու ուզի կպարկացնի ասֆալտին, հետո ինչ-մի արտարոց բան ասվեց, որ այսինքն հələ այդքան հնարավոր ես բառնում ենք պարկացնել։ Եղբայր, պարկացրու արդար։ Ես դեմ չեմ պարկացնելուն ասֆալտին, հա, բայց արդար, ու ոչ ավել պակաս խոսելով։ Ոչ թե բնեցինք, փաստողեցինք, իջել խաղարեցինք եւ այլն այլ իրավիճակը։ Դες ադեկվատության աստիճան չտեսա։ Թավիշ էստեղ բոլորով ինչ կար։ Չկար։ Կար ամեն ինչ, շան հոտ եկող բաներ, բայց թավիշ չկար։ Պարոն Մադացյան, բացի այն պատին ծեփելուց, ասֆալտին փռելուց, նաև ուղիղ եթերում ստորին օղակի աշխատակցին աշխատանքից ազատելու, հա, ականատես եղան։ Եվ առհասարակ Նիկոլ Փաշինյանի վարքագծում եւ ժեստիկուլյացիայում շատերը խնդիր են տեսնում։ Սա հոգեբանական առումով ինչպես կգնահատեք։ Այո, հենց այդպես էլ գնահատեմ։ Այս մարդը մի տարի անցել է, դեռևս չի պատկերացնում ինքը որտեղ է ու ինչի համար։ Ես մարդը մտնում եմ Մաքսային ու ծխախոտի բան է գտնում այնտեղ։ Իմ համար շատ անհասկանալի բան է սա։ Իմ համար անհասկանալի կներ, որ Մաքսայինի պետը գտներ նույնիսկ, հա, նույնիսկ եթե գցած էր այդտեղ, հասկացանք, բայց դա ոչ աֆիշացնելը, ոչ էլ իր ֆունկցիան էր։ Եթե ինքը որոշել է կատարի մակրուիների ֆունկցիան կամ լինի Հայաստանի բոլոր մակրուիների լիդեր, սա ուրիշ խնդիր է։ Այդ դեպքում մենք փոխենք իրավիճակը, բայց եթե ինքը որոշել է Հայաստանի Հանրապետության, ես էլ հարց եմ տալիս։ Այսը Մաքսային, հա, հա, ինչ կոնկրետ բան արեց վարչապետը Մաքսայինում։ Ոչ մի բան։
Խոսեց այն բաներից, որը Մաքսային հետ ոչ մի կապ չուներ, ծխախոտի բաներ գցած, հա, չգիտես ինչի որոշեց, որ դա 25 տարվա ու դրանից մեծ շոու սարկվեց։ Հետո ինչ որ մեկը գործից ազատվեց, հասկացար եւ այլ եւ այլ։ Ասել ուղիղ կանգնի, այստեղ արդեն խնդիրը երկրորդական է, այդ մարդը հիվանդ էր, հիվանդ չէ, կարող է, չէ, կարող եւ այլ եւ այլ։ Ես չեմ ասում այդ մարդը ճիշտ է իրան պահել ու ազատել, սրա մասին չի խոսքը, բայց վարչապետը իրեն վայել պիտի պահի։ Թագավորը իրեն վայել պիտի պահի, հասկացար։ Թագավոր լինելը միայն հաճույք չի, դա մեծ պարտականությունների շրջանակ է։ Չի կարելի դկլոր դուրս գալ, չի կարելի անել բաներ, որը որ հասարակ պիտի այդ վեհությունը, այդ բանը պիտի լինի իր տեղում։ Այստեղ մենք վերցնում ենք աշխատանքից ենք ազատում եւ այլ եւ այլ հարցեր ենք լուծում։ Ես ես համոզված ասեմ, եկեք sense նայենք հարցին։ Նախկին նախագահների ժամանակ միթե այդ նույն բաները չի եղել։ Համոզված եմ, որ այդ նախկին նախագահներն են ինչ որ տեղ գնալուց, ինչ որ տեղ երևի թե բան ա եղել գնին գցած, ոնց են դրան ասում, այդ ծխախոտը։ Ուղի ուղի եթերում չի եղել։ Ինչ որ տեղ ինչ որ բան ա եղել, բոլորս բողոքել ենք դրոշներից, հասկացար, որ իրոք ես էլ եմ բողոքել եւ նախկին կարգերի, որ չի հետեւում դրոշները, այո, մաքուր չեն ու դա մեր բարժանապատվության խնդիրն ա եւ այլն, բայց այս չի ձևը։ Հասկացաք, չէ՞ ինչ եմ ուզում ասեմ։ Հա, դրեք օրենք անեք, որ ով որ կազմակերպությունը որ դրոշի անարգանք կլինի։ Ես չգիտեմ, եւ վերջապես համայնությունը ֆիքսած կա 1000 բան կա դրա, ձև կա դրան անելու էլի, ու միշտ արվել դա եւ խորթային շրջանում եւ հետ խորթային շրջանում։ Էս շոուը։ Հավատացեք, ես իմ հիմնարկում, որ տեսնեմ գցած, ինքս այդպիսի նկատողություն չեմ անի։ Կան չեմ համապատասխան մարդուկ, ասեմ, որ այս խնդիրը լուծվի ու մեղավորները պատժվեն։ Ու անպայման մեղավորները կպատժվեն։ Բայց ես ոչ կկարանամ կբարձրացնեմ, հա, ոչ էլ ասել դա ինչ-որ կսարքեմ խնդրի իրավիճակ, որտեղ եթե իմ մակրուին լավ չի աշխատում, դա դեռ չի նշանակում, որ իմ հոկեբանը լավ չի աշխատում։ Հասկացաք։ Դա հոկեբանի խնդիրը չի, դա մակրուի խնդիրն է, որը պետք է տեղ մակրեր։ Չէ, կան, չէ, շտատով մակրուիներ կան։ Եկեք ճիշտ հասկանանք, այդ տղան, որ այնտեղ կանգնած է, դա իր խնդիրը չէ, այդ ծխախոտը։ Դա մակրու խնդիրն է, մակրուն կանչեր, իսկ մակրուն երևի ինքը չպետք է կանչեր, երևի տնորենին պետք է ասել, տնորենը այդ մակրուն պետք է ինչ-որ նկատողություն դար կամ ազատեր կամ եւ այլ եւ այլ։ Ինչ կապ ուներ այդ հարկանի աշխատողը, որ հա։ Օրմադացան այդուհանդերձ 1 տարի անց ասում են, որ քաղաքացին ինքնավստահ է դարձել։ Դուք ամեն օր թերևս մարդկանց հետ շփվում եք հենց հոգեբանական առումով, հա։ Արդյոք նկատվում է այդ ինքնավստահությունը։ Եկեք քաղաքացի էլի բառը չընդհանրացնենք, այլ էլի կիսենք երկու մասի, ոնց որ կիսես մեր կարկառուն քաղաքապետը ժամանակին ու մինչև հիմա տենց կիսած մնաց։ Եթե խոսքը գնում է սպիտակների մասին, այստեղ կասեմ, եկեք չխառնենք ինքնավստահությունը լկտիության հետ։ Այո, քաղաքացին լկտի է դարել։ Այո, այսօր սպանությունների մեծ թիվ է, իրավախախտումների մեծ թիվ է։ Այսօր մեքենան քշում են շատ լկտի։ Հասկացա՞ք։ Այո։ Եթե խոսում ենք սերվերի մասին, սերվերը միշտ ինքնավստահ են եղել։ Ես տարբերակեցի դասական տարբերակումով, ոնց որ եղել է, հա, մեր քաղաքապետի կողմից տարբերակում։ Իսկ սպիտակները եկեք ինքնավստահություն եւ լեկտիությունը միացած բարակ շեմ ունեն։ Ու այդ շեմը ապահովում է կրթության աստիճանը։ Կրթության ցենզն է, որ մեզ թողում է ինքնավստահությունից լեկտիության չանցնել։ Իսկ ցավոք սրտի սպիտակների մեծ մասը այդ ցենզը չունի։ Եվ շատ արագ ինքնավստահությունից անցնում է լեկտիության։ Այսօր կարելի է տեսնել Բաղրամյանի վրա ռազվարոտ անող մեքենաներ, որը ես տասնյակ տարիներ չեմ տեսել։ Ու ոչ ոնց որ ասում են բանը ծիծակ համարներով, ոնց որ ասում է Շամշանը, այլ օպեններ։ Հասկացա, այսօր կարելի է Աբովյանը թարս քշող մեքենաներ տեսնել, ոչ ծիծակ համ, այլ 07-եր։ Ոչ շատ ռեսպեկտի մասին ենք խոսում։ Եթե սրա անունը պիտի դնենք ինքնավստահություն, այո, մեր հասարակությունը շատ ինքնավստահ դար է, այսպես ասեմ։ Ինչ է լինելու վաղը, հա, երբ Էֆորյան մարեց, հետևանքները որպես այդպես։ Էֆորյան արդեն մարել է։ Հիմա կամած կամած այն սլոյը, որը որ գիտեք, ադեկվատության գալիս են էլի ինտելեկտի մակարդակով։ Հա, սկզբից գալիս է այն բարձր ինտելեկտով, հետո կամած կամած իջնում է ներքև։ Ամենածածր ինտելեկտովը մինչև վերջը չի գալի ադեկվատության։ Տեսեք, մենք այսօր ունենք մի հատ քաղաքացիների, հա, շերտ, ով որ ուզում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը վերադառնա։ Ինքը չի եկել ադեկվատության։ Դա այդ հարցը, հա, ասես։ Բայց ելգա, հա, երևի հատն ամբողջը։ Ինքը տուպս էս մտածում է, Լևոնի վարդը ժեկի պետ է, Լևոնը գա էլի կնեմ ժեկի պետ։ Իսկ հիմա ոչ մեկ է։ Հա, օրինակ։ Դե այս
Այս լույսի մասին չենք խոսում, այս լույսը մեկը հայելու է, մեկը անելու է եւ այլն։ Ինքը կամաց իշտում է ու այսօր բավական ինչ էլ է։ Ըստ իմ գնահատականի կարող եմ ասել, որ մենք բավական բարձր ցուցանիշից իջել ենք երևի 30-35% ոչ աղել։ Այսօրվա դրությամբ բոլորը, որտեղ ակնհայտ թանկացումներ են, ակնհայտ սոցիալական ծանր վիճակ, անկախ այն թվերից, որ ես այս իրավիճակը շատ նմանացնում եմ խորհրդային շրջանի իրավիճակներին, երբ որ հերոստացույցով ասում էին, «Այո, մենք 5-ամյակը 4 տարում ամենահարուստ, ամենասիրուն, ամենալավ երկիրն ենք», ու ես Խարկովում առավոտը 7-ին արտանում էի, որ հետ կանգնեմ, որ մեկ թթվասեր առնեմ, երկրորդը չէին տալիս, որտեղ ամեն մեկին մեկ հատեր հասնում, եւ այլն։ Խարկովում, Երևանում չէ, հա՞։ Ուզում ասեմ, այս էս իրավիճակը, որ հերոստացույցի տրված ինֆորմացիան եւ այն իրական կյանքը, որով դու ապրում ես, շատ տարբեր է։ Երբ որ հերոստացույցը ասում է, բանան էժանացել է, բանան էժանացել է, հետո գնում ես ու 900 դրամով բանան ես առնում ու հասկանում ես, որ բա այդ որտեղ է էժանացել, մենք մեզ չհանդիպեցա եւ լավ կհանդիպիմ ես։ Ու տենց հա էս ամեն ինչ։ Երբ որ դու տեսնում ես, թե ոնց հա էժան հաց են անում Սիցիում վաճառելու ու այդ նույն քաղաքացիները սկսում են իրար ծեծել, որ մի հատ հաց ավել տանեն, հասել ասեմ, այսինքն հասել են այս մակարդակին, բնականաբար դա ուղղակիորեն կպնում է այդ ձեր ասած քաղաքացիների գրպանին։ Իսկ քաղաքացիները ելնելով ինտելեկտուալ մակարդակից ունեն արժե համակարգի տարբեր նիշեր։ Եթե իմ համար սովածությունը արժե համակարգի ամենացածր տեղում է ու ես ունեմ շատ ավելի բարձր գաղափարներ, դա հայրենիքն է, դա չգիտեմ եւ այլ եւ այլ եւ այլ բաներ են, ապա ինչ որ քաղաքացիներ կան, որոնց համար օրվա հացը դա ամենամեծ արժեքներից մեկն է, որը որ կա, դες պետք է հասնենք այդտեղ, որ այդ օրվա հացը դառնա թանկ, հասնելու ենք մի օր, օրվա հացը դառնա անտանելի, հա, երբ որ հասկացար, հա, այս մարդը արդեն ստիպված լինի լսել Նիկոլ Փաշինյանի խոսքին ու տեսնել ինչ տեղ ունեցավ, դե ոնց է Նիկոլ Փաշինյանը ասում, «Գազը չի թանկանալու», հասկացար ու գազը թանկացավ։ Ես չգիտեմ ինչի թիճանալու, սա թանկացավ։ Այսօր բոլոր բիզնեսմենների, որ հարցնեք, 50% մենք մոտ 50% հիմա ես վստահ չասեմ, մենք ունենք առևտրի անկում։ Ու սա գնում է այն շինարարական կամպանիաների մասով, որոնք որ հա բավականին լուրջ ներմուծողներ են քաղաքում, ու սա պայմանավորված չի երրորդ կազմակերպության մուտքով, չէ՞, նույն շուկան, հա, նույն կազմակերպությունն են աշխատում, բայց բոլորը, ասենք, այս շուկան 3 կազմակերպությունն է դոմինանտ, 3-ն էլ ասում են, որ 50% անկում կա, 4-րդ էլ չկա, եթե շատում անկում կա, չէ՞։ Հիմա դուք հա ասեք, որ մենք աճ ունենք, որտեղից աճ ունենք։ Պարոն Մադացյան, 1 տարի առաջ հենց այսօրը Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանին մեղադրում էր, որ իրականությունը չեք տիրապետում։ Հիմա 1 տարի անց կարելի ասել, որ այս իշխանությունը իրականությունից կամաց-կամաց կտրվում է։ Ես ասեմ, 1 տարի առաջ այսօրը Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր։ Սերժ Սարգսյանը իրականության չէ տիրապետում։ Այսօր կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանից առավել իրականությունը չի տիրապետում։ Կամ եթե տիրապետում է, ուրեմն ես շատ վատ բնութագրում պիտի տամ։ Եթե տիրապետելով է այս ամեն ինչը տեղի ունենում, ուրեմն սա կարելի է շատ վատ բնութագրել, հա, մարդկային որակների մեջ։ Ուրիշ բան, երբ որ մարդը անտեղեկությունով է անում ինչ-որ մի բան, ուրեմն որ տեղեկացված ու մտածած է։ Բալավ ինչ անենք, որ քաղաքացիների ժպիտը վերադառնա, նրանք երջանիկ լինեն, ինչը խոստանում էին այս իշխանությունները եւ այսօր իրականություն չէ։ Ես կարծում եմ, որ երևի թե մեր երկիրը առաջինը պետք է լինի, որ անցնի մեր դեմոկրատիայի համակարգին։ Բալային համակարգ պետք է ստեղծվի, ըստ կրթական ցենզի, ըստ հայերենի առաջ արված հա, որովե դրսևորումների եւ այլն, այլ մարդը պետք է ունենա ձայնի իրավունք, ու ես չպետք է ունենամ նույնքան ձայնի իրավունք, ինչքան ակադեմիայի անդամը կամ Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ հաստատ դա իրավ, հա, հասկացած չի։ Ահա, եւ բնականաբար ընտրությունները այդ ժամանակ կլինեն արդար։ Որտեղ ես կընտրեմ մեկի, Նիկոլ Փաշինյանը կընտրի ուրիշին ու իրա ձայները ավելի հզոր կնեն, քան իմը, բնականաբար, որտեղ ինքը շատ ավելի է երկրի մասին մտածում, քան ես, օրինակի համար։ Սա միակ բանն է, որ հնարավոր է այսօր անել։ Նիկոլ Փաշինյանը խախտեց իր ամենակարևոր լոզունգը, որով ինքը արած հեղափոխություն։ Դա ժողովրդավարությունն էր, որտեղ ժողովրդավարություն հայտարարելուց հետո կառավարություն կազմելուց ինքը նույնիսկ չուզեց տեսնի այլևս մասնագետներ կան թե չկան, նշանակ արեց դա նշանակումներով, առանց հասկանալու, որ մշակույթի ոլորտում ամենայն հավանականությամբ մենք ունեինք մասնագետներ, ու դա ոչ Լիլիթ Մակունցներ, ոչ էլ ավելի վատ Նազենին, հա, որ այսօր մշակույթի ոլորտը ուզում շտկի եւ այլն։
Ամենայն հավանականությամբ, չգիտեմ, առողջապահության ոլորտում մենք ունենք մասնագետներ, ոչ հանրապետական էլի, Քավլիցի, ես չեմ ասում, որ անպայման պիտի լինեն 5, չէ, դրսման չկա։ Կամ չգիտեմ, մյուս ոլորտները։ Տեսեք, ես կան խոսում եմ, ես չեմ խոսում Վանեցյանի մասին, այդ մարդը արեստավոր իրատեղում է, հասկացա, իր գործը ինքը անում է շատ լավ, հա, այսպես ասենք, հա, նորմալ է։ Ոչ մեկը այդ մասով, հա, ոչ մի բան չի ասում, բայց եթե կրթության նախարարը իր տեղում չի, եթե մենք այսօր սուս լուր անում են գենոցիդ դպրոցներում, ոչ մեկը դրա մասին տեղյակ չի, որ դպրոցներից կրճատվում են հոգեբանները եւ լոգոպեդները, որովհետեւ ինտեգրացիոն համակարգում 1-2 երեխա ունեցող դպրոցին համարում են, որ հոգեբանի շտատ պահել չի կարելի, եւ այդ 70,000 դրամները էկոնոմիաներով ուզում են բյուջեում ինչ-որ բան ցույց տալ, առանց հասկանալու որ մի ինտեգրացիոն երեխան դպրոցում լարթը մասնագետի միջամտություն է պահանջում, հարցին թե ինչի է այսպես վարում, ասա թող տանեն շրջանի բանի մոտ, մասնագետի մոտ, այստեղ խնդիրը երկակի է, ինտեգրացիոն երեխան, հա, ասենք թե, հա, դասարանում, ըստ միայն երեխան չի հոգեբանի կարիք ունենում, այլ ամբողջ դասարանն է կարիք ունենում եւ դասատունը կարիք ունենում։ Եվ մենք ունենք այդ խնդիրը լոգոպեդի եւ հոգեբանի։ Այսօր մենք ունենք մի մեծ բանակ հոգեբանների եւ լոգոպեդների աշխատանքից կրճատված, ազատված, հասկացա, հիմնավորված, որ երկու երեխայի համար շտատով հոգեբան պետք չի պահել։ Այդ երկու երեխան քաղաքացի չեն, հպարտ չեն այս երկրի։ Եվ ինտեգրացիոն համակարգը վերջապես դուք չեք մտցրել։ Ես ին ոլորտից եմ խոսում, հասկացաք, ես չեմ կարող խոսել արմատուրայից կամ մի ուրիշ բանից, ես կարամ խոսամ ին ոլորտից, բայց տեսեք, դուք առաջի անգամ եք չլսում սրա մասին, ու համոզված եմ ժողովրդի մեծ մասն էլ առաջի անգամ է սրա լսում, եթե չունի մի առազատ ու ազատել են, ու այս խեղճերը ընկած հիմա գործ են մանգալիս, սա մի խնդիր, երկրորդ խնդիրը այդ ինտեգրացիոն երեխեքն են, որոնք այլևս ապահովված չեն, մասնագիտական ապահովություն չունեն դպրոցում, սա երկրորդ խնդիրը, եւ երրորդ խնդիրը դա ուսուցիչներն են, որոնք չգիտեն ինչ պետք է անեն այդ դասարանի հետ, որտեղ ԴՑՊ-ով երեխա կա, ու ինչ պետք է անեն իրանք, ոնց պետք է այդ բիժնացված այդ բանը տան։ Նախկինում մենք ունենք հատուկ մանկավարժ, հոգեբան, լոգոպեդ, հիմա չունենք, հասկացա՞ք, տեսեք ինչ է տեղի ունենում, հա, ու սա արվում է լուր, սա լուր հրամանը գրվել է, ոչ թերթերում խոսվել է սրա մասին, ոչ լսվել է եւ այլեւ այլ, այլապես այդ երեխաների ծնողները եւ այլեւ այլ, ինչ են միծեւի դիմակայի էս, ես էս սրա հաշվին չեմ ուզում բյուջե լծվի եւ էկոնոմիա արվի, ես չեմ ուզում մեր ինտեգրացիոն երեխաների հաշվին ես ուտեմ կամ իմ թոշակառու ծնողը թոշակ ստանա, չէ, պետք չի, որտեղ նույնքան սոցիալական պաշտպանություն են ուզում իմ ծնողները, հա, տարիքով, նույնքան ուզում են այդ երեխաները, ու ավելի շատ են ուզում այդ երեխաները, ու ավելի կարևոր են այդ երեխաները իմ ծնողներից, ցենց ասեմ, հասկացաք ինչի մասն եմ ես խոսում, կամ եկեք ինտեգրացիոն մասը հանենք դպրոցներից, պետականորեն հանենք, ասենք Կարպետ ջան, մենք պահում ենք երկու ինտեգրացիոն դպրոց, որը դեմ կլինի Վենետիկյան կոնվենցիային, որը դեմ կլինի լիքը-լիքը բաներին, միջազգային հարթակներում այդ հարցը լուծեք, ոչ թե վախեցեք այդ հարցը լուծելուց, միջազգային հարթակներում ներքին կարգով արեք ապօրինություն, որտեղ սա ապօրինություն։ Եվ պարմադեսյան, վերջին հարցը, այս մեկ տարվա ընթացքում հա ձեր այցելուների վիճակագրությունը ինչ է ցույց տալիս, քչացել են, շատացել են եւ առհասարակ մարդկանց հոգեբանական վիճակը ինչպես ինչպեսին է այսօր Հայաստանում։ Այսպես ասեմ, մեր այցելությունների մասով մի փոքր սխալ կլինի դատել, որովհետեւ մենք այն սլոյն ենք, հա, այն շերտն ենք, որը որ սոցիալական խնդիրների ժամանակ առաջինն է դուրս, հասկացաք, դες մարդը առաջինը հոգեբանի չի գնում, հետո իսկ ամենավերջինը դուժում է հաց թխողը, ասենց, հասկացաք, չէ՞, որտեղ հացը պիտի ուտի, այս պարագայում հասկացար, իհարկե մենք տեսնում ենք որոշակի անկում, բայց ոչ թե անկում, այս ստատիստիկան այսպես նայենք, հա, վճարովի ծառայության անկում, անվճար ծառայության 5 անգամ աճ, այ մոտավորապես է ստատիստիկան, վճարովի ծառայության 2 անգամ անկում, դες նախկին տարիների հետ 2 անգամ պակաս, ոչ միայն վճարովի ծառայությունները, այլև տրեյնինգների մասնակցությունը, հա, դες ինտակրթման վիճակը եւ այլն, իսկ անվճար խորհրդատվությունները, որ մենք օրական անում ենք, ասենք 40-50 խորհրդատվություն, այսօր անում ենք մոտավորապես 150-200 խորհրդատվություն, ամեն ինչ ասված է սրանով, թերևս շնորհակալ եմ հետաքրքրության համար, ես եմ շնորհակալ։